Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, Ադրբեջանը շարունակում է կոպտորեն խախտել 2020 թվականի նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարության դրույթները։ Կիրառելով ականանետեր եւ ԱԹՍ-ներ, գիշերը Մարտունու եւ Մարտակերտի դիրքերի ուղղությամբ իրականացրել է ահաբեկչական գործողություններ, որի հետևանքով ունեցել ենք անդառնալի մարդկային կորուստներ։ Լիակատար շրջափակումը, ուժի սպառնալիքի միջոցով Արցախն առանց հայերի թողնելու Բաքվի իշխանությունների հետևական քաղաքականությունը եւ ժամանակ առ ժամանակ ուժի կիրառումը ապացուցում են Ադրբեջանի կողմից Արցախում էթնիկ զտումներ իրականացնելու վերջնանպատակի գոյությունը։ Ամերիկյան միջնորդության բանակցային գործընթացին եւ խաղաղությանը պատրաստվելու ադրբեջանական դիվանագիտական կորպուսի հրետարաբանությանը զուգահեռ Արցախում իրականացվում է ռազմական ագրեսիա, որն էլ, ինչպես տեսնում ենք, արվում է տարածաշրջանը լարված պահելու, արցախյան հիմնահարցը հայաթափման միջոցով լուծելու հստակ նպատակով եւ քայլերի տրամաբանական հաջորդականությամբ։ Ցավոք սրտի այս քաղաքական օրակարգի դեմ հակամարտության լուծմամբ զբաղվող միջնորդ կողմերը ոչ մի առարկայական քայլեր չեն ձեռնարկում հարցին վերջնական եւ արդարացի լուծում տալու համար։ Հայտարարություններից զատ չկա ոչ մի պատժամիջոց, առարկայական քաղաքական քայլ, որը կզսպի Ադրբեջանի ահաբեկչական քաղաքականությունը։ Եվ այդ իսկ պատճառով Ադրբեջանը շարունակում է ամենաթողության մթնոլորտում իրականացրել իր դավադիր ծրագիրը։ Սրա հիմնական պատճառներից մեկը իհարկե Ադրբեջանի էներգառեսուրսների մասով գոյություն ունեցող պայմանագրերն են, դրանցից կախվածությունն ու մեր թշնամու կողմից այս գործոնի օգտագործման փորձերը։ Փաստացի ստեղծվել է մի իրավիճակ, որում արցախայության կենսական իրավունքների, այդ թվում ինքնորոշման իրավունքի զիջման հաշվին փորձ է արվում բավարարել Ադրբեջանի ծավալապաշտական նկարտումները և կեղծ խաղաղություն հաստատել տարածաշրջանում։ Միջազգային դերակատարների դեպքում գուցե եւ Արցախի ժողովրդի ճակատագիրը կարելի է երկրորդել Ադրբեջանի հետ ունեցած պայմանավորվածություններին, բայց այն, որ հարցի լուծում այդ ճանապարհով հնարավոր չէ ստանալ, դա նույնպես փաստ է։ Արցախն առանց հայերի թողնելու քաղաքական մտադրություն ի սկզբանե դատապարտված է ձախողման։ Նման պատճառով ոչ միայն չի լինելու խաղաղություն, այլև տարածաշրջանը մուտք է գործելու նոր էսկալացիայի եւ բախումների շրջան, իր անխատեսելի հետևանքներով եւ արդյունքներով, որից կարող են տուժել նաեւ մեր հաշվին զիջումների պատրաստ միջազգային դերակատարները։ Շնորհակալություն։